Rusa stani z invazu žeri. Ukrajina i z invazu žeri usum na kankentrone in hastvat harvati arciunkum, vocin chatsvele mod harjurutun otarerkria varskan jerzina tesakneri mets hambakanak. Aismasin chepazruitum haitararele panna pastonakan nerkayatsutsich general major Igor Konashenkova. Pohansume rianovestin. Marti tasnereki aravotian gerchas grit herahazina tesaknerov rusakan z invazu žere grohelen Ukrainia i z invazu žeri usum na kankentronere starici gyurum jev jaurovski. Զորավարժանում գրոհի արդյունքում ոչնչացվել է մոտ 180 օտարերկրյա վարձկաններ այս հաստատություններում կային օտարերկրյա վարձկանների պատրաստման եւ մարտական համակարգման կետեր ինչպես նաեւ բազա որտեղ պահվում էին արեմտյան երկրների կողմից Կիևի մատակարարված զենքն ու ռազմական տեխնիկան ասել է ՊՆ ներկայացուցիչը Հիշեցնենք, որ փետրվարի 24-ին վաղ առավոտյան Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել էր, որ սկսում է հատուկ ռազմական գործողություն Ուկրաինայի տարածքում, որի խնդիրն է ապահովել Դոնեցկի եւ Լուգանսկի հանրապետությունների անվտանգությունը, ինչպես նաեւ հեռացնել Ուկրաինայի նացիստական ռեժիմը։ ԱՄՆ-ն ու ԵՄՆ-ն գնահատել են ՌԴ-ի այս քայլն իբրև Ռուսաստանի կողմից ուղղակի ագրեսիա ընդդեմ Ուկրաինայի տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության։ Գերագույն ռադան Ուկրաինայում ռազմական դրություն է մտցրել։ Նյութի աղբյուր radar.am Ադրբեջանի իշխանությունները դեռևս որևէ հստակ դիրքորոշում չեն հայտնել ռուսական ներխուժման վերաբերյալ։ Նախագահ Ալիևի օգնական Հաջիևը փետրվարի 25-ին ասել է, որ շատ կարևոր է հարցը լուծել դիվանագիտական երկխոսության ճանապարհով։ Բաքվի կողմից կոնկրետ ոչինչ չի հայտարարվել, եւ դա կարծես թե բացատրվում է Ադրբեջանի դիրքորոշման երկակիությամբ։ Ղարաբաղի հարցում Ադրբեջանի վերաբերմունքը համահունչ է Ղրիմի եւ Դոնբասի վերաբերյալ Կիևի դիրքորոշմանը։ Տարի սկզբին նախագահ Ալիևը իր ուկրաինացի գործընկեր Զելենսկու հետ հանդիպմանը կրկնել էր, որ ճանաչում է Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը։ Մյուս կողմից, Ռուսաստանը Ադրբեջանի կարևոր գործընկերներից է, նույն Ղարաբաղում տեղակայված են ռուս խաղաղապահներ։ Ըստ ամենայնի, հենց դա է պատճառը, որ Ադրբեջանը պարզապես չմասնակցեց Ռուսաստանի կողմից Ուկրաինայի դեմ ուժի կիրառումը դադարեցնել պահանջող Մակի Բանաձևի քվեարկությանը։ Փետրվարի 27-ին Բաքվում Ուկրաինայի դեսպանատան շենքի դիմաց տեղի է ունեցել բավականին մարդաշատ հանրահավաք՝ ի պաշտպանություն Ուկրաինայի, որի ժամանակ փառք Ուկրաինային կարգախոսի հետ մեկտեղ Պուտին հերացի, թող Ռուսաստանը դուրս գա ուկրաինական հողերից եւ դուրս բերի նաեւ իր զորքերը Ղարաբաղից, կարգախոսներ էին լսվում։ Միևնույն ժամանակ պետք է նշել, որ Ադրբեջանում որևէ թեմայով չարտոնված ակցիա իրականացնելն ուղղակի անհնար է։ Ոստիկանությունն անմիջապես կծրի այն, եւ այս ակցիան եղել է, ուրեմն իշխանությունները կանաչ լույս են վառել դրա համար։ Բացի այդ, երկրում կազմակերպվել է բնակչությունից մարդասիրական օգնության հավաքագրում, իսկ կառավարությունը դեղորայք ու վառելիք է ուղարկել Ուկրաինա։ Ըստ քաղաքագետ Իլգար Վելիզայդեի, Ուկրաինա-Ռուսական ներխուժումից հետո Ադրբեջանի իշխանությունները հայտնվեցին երկու կրակի առանքում։ Ադրբեջանն ինքը, թեև շատ ավելի փոքր մասշտաբով, վերապրեց հումանիտար այն աղետը, որը հիմա տեղի ունենում Ուկրաինայում՝ տարածքային հակամարտություն, պատերազմ, փախստականներ։ Այս ամենը մեզ հայտնի է, ուստի և իշխանությունները, և մեր հասարակությունը չեն կարող չկարեկցել Ուկրաինային։ Միաժամանակ Բաքուն խոսափում է ցանկացած արճակատոմից, ինչպես Ռուսաստանի, այնպես էլ մյուս խոշոր հարևանների հետ։ Արդյունքում միջազգային մարդասիրական իրավունքի շրջանակներում օգնելով Ուկրաինային, Ադրբեջանը ձեռնպահ է մնում Ռուսաստանի դեմ կտրուկ շարժումներից, իրեն հարվածի տակ չդնելու համար։ Քաղաքտիվիստ, նախկին քաղբանտարկյալ Գիյաս Իբրահիմովը վստահ է, որ իշխանությունները պարզապես չեն ցանկանում կորցնել իրենց հովանավորին, իդեմս Պուտին։ Ադրբեջանի իշխանությունները չեն ցանկանում հրաժարվել այս երաշխավորից, քանի դեռ նորը չեն գտել։ Մյուս կողմից նաև վստահ չեն, որ Պուտինի ռեժիմը դատապարտված է։ Թվում է, թե Ռուսաստանի դեմ պատժամիջոցների եւ էներգակիրների գների աճի ֆոնին Ադրբեջանը հնարավորություն ունի համալրել գանձարանը՝ գազի արտահանման ծավալները ավելացնելով։ Սակայն տնտեսագետ Ֆարիդ Մեհրալիզադեն կարծում է, որ տեխնիկական պատճառներով Ադրբեջանը դեռ չի կարողանա Եվրոպային մատակարարել ավելի շատ գազ, քան հիմա, եւ սա բավականին համեստ քանակ է։ Մենք չենք ունենա այլ իրավիճակ եւ չենք կարողանա փոխարինել Ռուսաստանին այս հարցում։ Նրա խոսքով գազի գնի թանկացումը կավելացնի բյուջեն, բայց ոչ շատ ու ոչ երկարատև։ Ավելին, բավականաչափ խնդիրներ կլինեն նաև Ռուսաստանում վատ տարածող տնտեսական իրավիճակից։ Ռուսաստան Ադրբեջանի հիմնական շուկան է, մասնավորապես՝ գյուղատնտեսական ապրանքների։ Ռուսաստանցիների վճարունակության նվազումը կհարվածի ադրբեջանական բիզնեսին։
բացիայդ ըստ պաշտոնական տվյալների Ռուսաստանում կա 600,000 միգրանտ ադրբեջանից, իսկ ընդհանուր առմամբ այնտեղ ապրում է ավելի քան 2 միլիոն ադրբեջանցի։ Բոլոր տրանսֆերտների գրեթե կեսը երկիր է մտնում Ռուսաստանից, Ուկրաինայից մոտ 4%։ Այսօր Ռուսաստանից Ադրբեջան հնարավոր է հասնել միայն շրջանաձև ճանապարհով, ուղիղ չվերթները դադարեցվել են։ Օդային տրանսպորտի դաշտային գործակալությունը բացատրում է իր որոշումը միջազգային թռիչքներից բխող ռիսկերով, իսկ ադրբեջանական Ազալի և Բութա Airways ավիաընկերությունները դա վերագրում են պատժամիջոցների պատճառով լիարժեք ապահովագրության բացակայությանը։ Ցամաքային սահմանը դերփակ է կարանտինի պատճառով, այս ամենը թույլ չի տա նրանց, ովքեր պատրաստ են դա անել, մեկնել Բաքու կամ օգտագործել այն որպես տարանցիկ կետ։ Վելուցաբանները նշում են, որ փետրվարի 22-ին Ռուսաստանի ներխուժումից 2 օր առաջ Ադրբեջանն ու Ռուսաստանը հռչակագիր են ստորագրել դաշնակցային համագործակցության մասին, որը ենթադրում է անհրաժեշտության դեպքում միմյանց ռազմական օգնություն տրամադրել։ Ըստ պաշտոնական վարկածի, փաստաթղթի ստորագրման ամսաթիվն ընտրվել է վաղուց, հիմա այդ համաձայնագիրը փաստորեն Բաքվին դարձնում է Մոսկվայի պոտենցիալ դաշնակիցը։ Նյութի աղբյուր, radar.am